Նախկին փողոստիկանապետ ոստիկանության կրթահամալիրի նախկին պետ գեներալ լեյտենանտ Հովհաննես Վարյանը դատարանում էր վկայի կարգավիճակով։ Ցուցմունք տվեց նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի գործով։ Նրա ցուցմունքը վերաբերում էր Գասպարյանին մեղսագրվող մեղադրանքներից մեկին՝ հապշտակությանը։ Ըստ մեղադրանքի կրթահամալիրի ֆոնդից 10 միլիոն դրամով Գասպարյանի դստեր Անգելինա Գասպարյանին պրոդյուսերական ծառայություն մատուցած Քնարիկ Սասունյանի համար բնակարան է գնվել։ Ընդ որում նա ոչ թե համալիրի, այլ ոստիկանության մշակույթի կենտրոնի աշխատակից է եղել։ Այդ ժամանակ համալիրի պետը Վարյանն էր, նա այդ պաշտոնը զբաղեցնում էր մոտ 14 տարի։ 16 թիվներ, 15 թիվներ նախարարությունը ստացել էի գրություն, որ փոխանցեմ իմ կրթահամալիրի գումարներից, արտաբյուջետային գումարներից փոխանցել X գումար, ելի թիվը չեմ կարա հիշեմ, նախարարությանը։ ՎԿ-ն ասաց, իրեն այդ մասին ասել է ոստիկանության տնտեսական վարչության պետ Ռազմիկ Խանզրադյանը և նշել ղեկավարության կարգադրությունն է։ Դատախազի ճշտող հարցին կոնկրետ չասաց, թե ում ցուցումն է, ՎԿ-ն հստակ պատասխան չտվեց։ Դա կարալներ և նախարարը, կարալներ նաև անուբախը, նախարարը ոչ բոլոր դեպքերում էր, որ ինքը պրիմոյ զանգում էր, հաճա ինձ կարար զանգել։ Գումարը ես փոխանցել եմ համաձայն գրության, որը որ ստացվել է, երևի այդ գրությունը պահպանվել է կրթահամալիրի քարտուղարությունում։ Իսկ ինչի համար գումարը, թե ինչա, ես չգիտեմ, չգիտեի վարսակում, ստո չգիտեի, հիմա գիտեմ։ Հիմացել եմ, որ աշխատակցի համար բնակարան է գնվել։ Գեներալ լեյտենանտը քնիչի մոտ հարցը քննվելուց հետո է տեղեկացել, թե ի վերջո բնակարանը ում համար էր գնվել։ Գնվել էր աշխատողի համար, ինչու պրապրշիկ, որը որ ոչ երկար տարիներ է ծառայել համակարգում։ Մեղադրող դատախազի հարցին ֆոնդի գումարով կրթահամալիրի աշխատակիցների համար բնակարան գնվել է, նախկին բարձրաստիճան ոստիկանն ասաց, բնակարան են ձեռ բերել 4 հոգու համար, ընդհանուր 30 000 դոլարով։ Նրանց համար, ովքեր համալիրում երկարամյա ծառայողներ են եղել։ Հիշեց, ոչ բնակարանի բացմանն են իրեն հրավիրել, ոչ էլ ծնունդը կամ մամանորը շնորհավորել։ Գեներալը սակայն չհիշեց 10 միլիոնով ձեռ բերված բնակարանի գնման գործընթացը։ Բնակարանը հատկացվելու նախապայմանը Հայաստանի Հանրապետությանը ծառայելու, Հայաստանի Հանրապետությանի երկարամյա ծառայություն ունենալու հանգամանքն է, երկու պայմաններում այդ անձի ունեցած սոցիալական վատ վիճակը, կողմից մարդը ծառայել է իր հայրենիքի 20-25, մյուս կողմից ունեցել է սոցիալական ծանր պայմաններ, այդպես է, թե չէ։ Հովհաննես Վարյանին ինչի՞ պետք է զանգել, որպես շնորհավոր կամ շնորհակալություն է գրել, պետությունը ինքնուրույն ոստիկանության միջոցով պետությունը կրամադրել է։ Դատավորի հարցին, եթե ըստ Վարյանի գումարը պատկանում էր ոստիկանությանը, ապա ինչու է բնակարանը գնվել ոչ թե ոստիկանության, այլ կրթահամալիրի միջոցներով, ՎԿ-ն պնդեց։ Միևնույնն է, գումարի տերը նախարարությունն է։ Նշեց, յուրաքանչյուր գնման մասին ոստիկանապետ Գասպարյանին գրավոր զեկուցագրով տեղեկացրել է, իսկ այս բնակարանի գնման ժամանակ զեկուցագիր չի ներկայացրել։ Որտեղ ըստ կարգի էլ ես ինչքան հիշում եմ, ըստ կարգի էլ պետք է բան չենք անում, չենք ներկայացնում։ Բարի, հիմա ես ձեզ հարցերի պատասխանները նորից կնչեմ, դեպքս է, ես ոնց որպես նախարար գնալու մասին։ Դուք ասում եք, ամեն գնումից ես ձերից պետք է ներկայացնեի, բան ոստիկան։ Այո։ Ասում եմ, կարող եք ասել զեկուցել եք ոստիկանապետին, թե բյուջեի ձեր ոստիկանության կրթահամալի և բյուջեի միջոցը ինչ կերպեց ասել, ասում եք հապարտորի։ Հիմա ասում եմ, սկանով այս գույքի ձեռբերումով, այս 10 միլիոն դրամի փոխանցումով Խանզրադյանի ասած, ձեզ ներկայացրել եք, ասում եք ոչ, ասում եք ինչի՞ չեք ներկայացրել, ասում եք, որովհետև ես չպետք է ասարկել ներկայացնել։ Հիմա ես ո՞նց հասկանում եմ պատասխանը։ Ասեմ ձեզ, ես իրավունք ունեի ծախսեի որևէ գումար, X գումարից բացել, ես հիմա չեմ էլ հիշում ո՞նց էր այդ կարգը, չեմ էլ կարա հիշեմ, բայց մի հատ էլ հարցը ասեք, ես հասկանում եմ։ Դատավորը հարցը կրկնեց, ի պատասխան Վարյանն ասաց, գումարը փոխանցելուց հետո իր աշխատանքը ավարտվել է։ Դատավորի մյուս հարցին, ինչու էր այս դեպքը բացառիկ, Վարյանն ասաց, միայն գումարն են փոխանցել, գնմանը չեն մասնակցել։ Այս դեպքում պայմանագրում նշված է, որ պայմանագրի կողմը հանդիսացել է կրթահամալիրը, ինչպես քաղաքացին։
Marmaz istasuna vor zeri asasun de paimnari pe kierza, iașem cosa pe data oțumanț, are revoluția macarta cu kierza. Generalleitenanti data anum tavas susmun că lier haca suțiunnerov. Usti data voră voroșeți săra parachel nacha cănuțian întați cum tavas susmun că. Asta ai dăm văcan data anum nășeți vor arta bugeta în fondă nacha tesvați ci egel mia în hamalirii caricnerii, e hamalirii țara eogneri hamar. Ai nici nacha cănuțian pulum hakarac neasel. Pați ai dvariană pândes te ai zgânman vera berial ze cu țaghiș cineri cațrel. Ai nici că nici mod nășele vor ze cu țaghiș cineri cațrele. Iete data anum văcan ce hișez te recavaluțiuniți cu concret overtsutsumă tăvel, apa cănici mod micanian cam nășeler, Gasparian anună. Data voră micania ca suțiun nășeluțe to harțreț, arțioc zer cam covec tăvel sus muncă, incin generală, direa cam pata schantăveț. Asta ați spândume, naha cănuțian în tați cum tăvață. Micanii vă cai harță cănuțiunițe to, data la necă harță cănin naev, ambastanial Gasparianin, Evnius Nerin. Tatev Hachatrian, Armantov Masian, Lureș.